Բարիօր բոլորիդ։ Սխարը ժամանակներում ձեզ խաղաղություն եմ ցանկանում, որովհետև եթե խառնաշփոթ իրավիճակում կարողանում ենք մեր խաղաղությունը պահպանել, մենք այդ պատերազմներին չենք գումարում մեր ներքին պատերազմը, այսինքն անհանգստությունը, չարությունը, և հետո բարեխիղճ մարդու նման չենք ասում, «Վայ Տեր Աստված, խաղաղություն տուր»։ Շատ կարևոր է, որ մենք չավելացնենք պատերազմը, որովհետև պատերազմները սկսվում են մարդկանց մտքերից։ Ովքեր մոռացել են, կարող եմ շատ կարճ հիշեցնել Մոհանդաս Գանդիի և Լաո Ցզիի հռչակավոր խոսքերը, որ մի երկու խոսք տարբեր են, բայց իմաստը նույնն է։ Ասում են, մտքերդ դրական պահիր, մտքերդ դառնում են քո խոսքերը։ Խոսքերը դրական պահիր, խոսքերը դառնում են քո վարքը։ Վարքը դրական պահիր, վարքը դառնում է քո բնավորությունը կամ սովորությունը։ Եվ հետո չես կարողանում ազատվես դրանից, էլ ինչքան էլ ուզում ես ազատվես։ Եվ սովորությունը դեռ դառնում է քո ներքին հատկությունները, որակները։ Եվ դրական պահիր դա։ Եվ դա էլ դրական պահիր, որովհետև դրանք էլ դառնում են քո ճակատագիրը։ Այսինքն հետևանքն են դառնում, հետագա կյանքն են դառնում, ապագան են դառնում։ Քո ամբողջ այդ ապագայի մեջ և ներկայի մեջ քո ճակատագրին գրված նա կատարվում, այսինքն ինչ որ ցանել ես, այն էլ կհանձես։ Եվ այսպես սա հենց բանաստեղծություն չի, սա խորը իմաստություն է, որ մարդիկ նույնն է, ինչ որ Հիսուսը կարճ է ասում, ինչ որ ցանես, այն էլ պետք է հնձես։ Եվ էլի Սուր Բարձրացնողը սրից կմնի, և այլ և այլը։ Շատ հետաքրքիր է, որ մենք անընդհատ Facebook-ներում, դե ես Facebook չեմ նայում, չեմ մտնում, որովհետև այն գեղեցիկ մտքերի հետ այնքան աղպաթափված ընդեղ մարդիկ չեն հասկանում, որ իրանց մտքերով ոնց են մարդկանց թունավորում, մտքերը իջացնում, ջղայնացնում, անհանգստացնում, և չեն զգում ինչ են անում։ Պարզապես դա իրանց մակարդակն է, դա ժամանակին եղել է իրանց մտքերը, հիմա դարձել է իրանց խոսքերը, և չեն հասկանում, ում հետ ոնց կարելի է խոսել, ում ինչ տեքստ մեսեջներ կարելի է ուղարկել, ում նկատմամբ ինչ կարծիքներ կարելի է կազմել։ Եվ այսպես պատերազմները այս խառնաշփոթ մտքերից, զգացմունքներից և հոգեկան էներգիայի կենտրոնացումից այդ հարցերի վրա առաջանում են ուժեղ լարված դաշտեր։ Եվ մարդու աուրայի մեջ, բիոդաշտի մեջ, և ընտանիքի անդամների մեջ, այսինքն սենյակներում, մանավանդ ննջասենյակում, երբ որ վեճեր են առաջանում, դուք պատկերացնում եք, հետո այդ մարդիկ գիշերը քնում են, իրենց նուրբ մարմինները դուրս են գալի ֆիզիկական մարմնից, երազ են տեսնում, չգիտես ինչ, բայց այդ երազները երբեմն որ մեկնաբանում են, պետք է հաշվի առնեն, թե այդ մարդը ինչ մակարդակի է, ինչ տեսակ երազ կարա տեսնի։ Եվ սխալ բանը երազները մեկնաբանելը, ինչ որ ճշտություններ ասում են այդ գրվածները, գուշակները, բայց իրավունք չունեն ասելու այդ բանը, որովհետև աստրալ պլանը այնքան են խճճում մարդկանց ճակատագրերը, մտքով հետևելով իրանց սխալ գուշակությանը, այնքան են շեղում, որ թույլ չեն տալի մարդը ազատ կամքով զարգանա, գոնե քնած ժամանակ։ Տեսնում եք, միտքը ուր է տանում ես, տանում է նրբագույն աշխարհները նույնիսկ, և այնտեղ ստեղծում է մեր կարման, պատճառ հետևանքային օրենքը։ Եվ հետո ժամանակը գալիս է, որովհետև մենք շատ բացասական մտքեր ենք թույլ տալիս, պատկերացրեք ամբողջ օրվա ընթացքում, և որևէ մեկի մեջ հետ խոսալուս, որ թույլ չենք տալի նա մտքերը արտահայտի, ճնշման մեջ ենք, լարվածության մեջ ենք գցում,
Եվ ներդաշնակ զրույց է տեղի ունենում, ներդաշնակ աուրաների շփման հետևանքով, եւ այսպես մարդը հիվանդանում է։ Հետո ասում են՝ «Վա, ես ինչի հիվանդացավ։ Ես ինչի մեռավ»։ Բա Աստված չկա՞ տիրություն անի մեզ։ Դե որովհետեւ ֆիզիկական սնունդն էլ ենք սխալ ընտրում, անհանգիստ ուտում ենք, իրար նկատմամբ անհանգիստ մտքեր ենք պահում, ճաշի հետ խառնում ենք, ուտում ենք։ Ամբողջ օրը մենք այս սխալ ուղղության վրա ենք, սխալ մակարդակի վրա ենք։ Բնականաբար ամեն մարդու այդ բացասական էներգիան գնում է աստրալ պլան։ Եվ աստրալ պլանում կատարվում է խիստ լարվածություն, որ որևէ մի երկրում, որևէ մի մարդու մեջ, երբ որ այդ ներդաշնակությունը համահունչ է դառնում, գնում միանում է դրան, արդեն թափվում է այդ մարդու գլխին։ Եվ ասում էս ինչ եղավ։ Մարդիկ ասում էին՝ «Կարկուտը ծեծած տեղն է ծեծում»։ Ոչ, կարկուտը չի ծեծում, մենք ենք կարկուտը սարքում, որ նույն տեղը ծեծի, այսինքն նույն մարդը շատ մարդկանց հետ վիճելով, նեղանալով, խռովելով, իրեն ճիշտ համարելով, որ ինքը իրավունք ունի այդ մարդուն սխալ կարծիք հայտնել։ Ինքը իրավունք ունի, ինքը ճիշտ է։ Եվ բոլորը ինչի կարողանում լսի ուրիշի կարծիքը։ Ահա ձեզ պատերազմների առիթը։ Եվ մի քանի խոսքել հիշեցնեմ պատերազմներից, շատ հեռու չգնանք, բայց Ալեքսանդր Մակեդոնացուն մեր թվականությունից առաջ, բոլորը դել գիտեք, որ Մակեդոնիան Հունաստանի հյուսիսային մասում էր։ Եվ այն ժամանակ երևի Հռոմը չկար պետքը, Մակեդոնիան էր, Ալեքսանդր Մակեդոնացին։ Եվ գնաց հասավ Հնդկաստան։ Երկու նպատակ ուներ։ Մեկը էլենիզմը տարածի մինչ ամբողջ աշխարհով, մեկ այդ կուլտուրան, մշակույթը։ Մյուսն էլ, որ գնա տեսնի Հնդկաստանի յոգերը ինչպես են ապրում 200 տարի, 300 տարի։ Օրինակ հայտնի էր դեռ ժամանակ, որ Կոնֆուցիոսը 500 տարի ապրել էր, ասենք, կամ Լաոցին, էլի նույնը, Բաբաջին մինչև 1000 տարի ապրել էր, բայց ոչ մեկը տեղեկություն չունի։ Եվ այդ, մի խոսքով, գնում էր, որ գրավի Հնդկաստանը, բայց չկարողացավ գրավի։ Նորից հետ եկավ և տեսեք Մակեդոնիայից ինչ է մնացել քարտեզի վրա, մի փոքր ինչ-որ կետ։ Հիտլերը հասավ Վոլգագետը, նորից գնաց, տեսեք Գերմանիան ավելի փոքր է, քան ասենք Ֆրանսիան կամ նույնիսկ Իսպանիան։ Նապոլեոնը Ֆրանսիայից հասավ էլի Մոսկվայի տակը, արդեն գրավում էր Մոսկվան, հետո հետ դարձավ։ Եվ այսպես մարդիկ, մարդկությունը, առանց Աստծու հավատում են իրանց զենքին, իրենց մկաններին, իրենց ուժին, այսինքն։ Բայց Աստծո ինքը արհամարեցին, չհասկանալով, որ այդ մոլորակը, այդ հողերը իրանց սեփականությունը չեն, իրանք չեն ստեղծել։ Ուրեմն պետք է այս ամեն ինչը ստեղծողին հաշվի առնենք, թե պատերազմի գնալուց, թե պատերազմից հետո, թե ուտելու ժամանակ շնորհակալությամբ լցվենք, որ մեր ներսը պատերազմներ չառաջանան, պետք է սովորենք շնորհակալ լինել, ծշնամուն էլ պետք է շնորհակալ լինենք։ Գիտեք ինչով, որտեղ թշնամու թույլ կողմերը ճանաչում ենք և հասունանում ենք, թշնամու ուժեղ կողմերը ճանաչում ենք և փորձում ենք ճիշտ պաշտպանվել։ Այդ իմաստով է Հիսուսն ասում՝ «Սիրիր թշնամուտը, ներիր 7 անգամ 70»։ Չի ասում՝ «Տեսնում ես, գալիս են քեզ կոտորում են, դու այդ կոտորելու ժամանակ գնա նստի ու աղոթի»։
Այո, եթե շատ հզոր լինես, կարող ես աղոթքով էլ կանգնացնել մեկի անկուշտը կրակած, ուղղակի շեղվի գնա, ովքեր չեն հավատա, որտեղ անհավատները շատ են, դրանց համար շատ կարճ մի հատ դրվակ պատմեմ պատերազմից, որ նման դրվակներ այնքան շատ կան, որ ձեր ժամանակը չէ ձնախլել։ Ուրեմն թշնամին շատ ուժեղ հարձակումներ են գործում և ականապատված տարածքով չեն կարողանում անցնել։ Ով որ գլուխը բարձրացնում է, սպանում են և տեսնում են, որ այդ ամբողջ խումբը ուղղակի հերթով սպանվում են ճշնամու կրակոցից։ Եվ իր ընկերների աչքի առաջ սա խաչակնքում է, աղոթում է շատ կարճ, խնդրում է Աստծուն, որ փրկիր, որ մեր ընտանիքները չկործանվեն, չգան սպանեն բոլորին և այլը։ Ու տեղից բարձանում է ու վասկով գնում, կրակում են անընդհատ։ Եվ ընկերները, որը տեղ են, զարմանում են, ես ոնց աչի գտնում։ Գնում է հասնում, ընդեղ հազիվ ատամներով բռնում, պոկում այդ լարերը ու արդյունք է լինում սա, որ այդ մարդիկ արդեն կարողանում են գնալ այդ ականապատված ամբողջ տարածքով անցնել, ինքն էլ իհարկե զոհվում է, բայց ուզում եմ ասեմ, որ եթե մարդը հավատք չունի, նրան չես կարող համոզել աղոթքի համար։ Անդրանիկ Փաշային ճանաչում են բոլոր հայերը, ամենայն դեպս աննոր լսել են, նրան ասում էին Սեյթան, Սատանա, այսինքն, ինչի՞, որովհետև դիպուկահարներ ունեին, կրակում էին, վրան չէր կպնում, իսկ ինքը առաջից էր գնում։ Զարմանալի բաներ են լինում մեր կյանքում, բայց մենք ուշադիր չենք, որովհետև ամենքս մեր կարծիքով գտնում ենք, որ մենք ամեն ինչ հասկանում ենք, ամեն ինչ շատ ենք կարծացի, այսինքը շատ տեղեկություն ունենք և ամեն ինչ հասկանում ենք, օրինակ չերևացող աշխարհի օրենքները, Աստծո օրենքները, եթե Աստվածքա բան չի են մեզ կոտորում, չեն ասում, որ իրանք առաջին են, իրանք են իրանց կոտորում։ Մի տեսեք ընտանիքներում ինչ տեսակ զրույցներ են գնում, տեսեք ամեն մարդ ինչ մտքեր ունի, տեսեք ամեն մարդ հիվանդ ա ու անհանգիստ, լարված դաշտի հետևանքով են ստեղծվում պատերազմները, ոչ թե աղոթքի կամ խոկման։ Զարմանալի բան է, որ մարդիկ չեն հասկանում, որ ամեն ինչ իրենցից է սկսվում, ամեն անհատից, երբ որ ինքը իր վատ զգացմունքները գումարում է շուրջը ապրող մարդկանց զգացմունքներին լարված, այդ դաշտը այնքան է լարվում, եթե խոսքն էլ գումարում են դրան, ոչ նորմալ երաշտություն են կարողանում լսեն, ոչ կարողանում են սնունդը նորմալ մարսեն, ոչ մի բանը տեղ չինգնում, երբ որ մարդը անհանգիստ է, կամ վախի մեջը, կամ բացասական մտքերի մեջը, լավատեսություն չկա, և ահա ձեզ պատերազմը, որ մարդու մեջ է, նա գնում է աստրալ պլան, իր քրոնիկը ակաշայի մեջ է մտնում, և ենդեղ գումարվում աննման մակարդակի, նույն մակարդակի, նույն հաճախականության զգացմունքների և մտքերի և հոգեկան էներգիայի և շերտակազմում մոլորակի շուրջը։ Այսօր մոլորակի շուրջը սարսափելի վախի էներգիայի շերտ է կազմած։ Դրա համար հերոսություն է, որ կարողանանք նույնիսկ պատերազմի ժամանակ հանգիստ մեր պարտքը կատարել։ Ես մի 4-5 ժամ տրամադրել եմ հայրենասիրության թեմային, երևի ավելի,
Համարյա ամեն 11 տարի որ խոսել եմ տարբեր հերոստալիքներով, հայկական ալիքներով, ամեն ապրիլի 24-ից առաջ խոսել եմ հայրենասիրության մասին։ Փորձել եմ մարդկանց պատկերացում տալ, որ հայրենասիրությունը միայն նա չի, որ ձեր երեխաները գնան, այստեղ մասին եմ ասում, մեքսիկացի երեխաների հետ կռիվ սարքեն, իրանց մեծամտությամբ, իրանց բնավորությամբ, իրանց հայրենասիրությամբ, ոհո, շատ հայրենասեր ենք մենք։ Հայրենասեր ենք միայն փող հավաքելուց, որ ցույց տանք, որ մենք էլ ենք հայրենասեր, մեկ էլ որ գնան այնտեղ սպանեն նրանց։ Բա ուր է այդ հայրենասիրությունը, որ այդ բոլոր առիթները չհասունացնեն, այլ իրենց վարքագծով ամեն մեկի հետ շփվելու ժամանակ, ամեն մեկի հետ աշխատելու ժամանակ, ամեն մեկի հետ հարևանցի ապրելու, հարևանների հետ ապրելու ժամանակ, բա ուր են այդ հայրենասիրությունը։ Չէ՞ որ դրանով է տարբեր ազգերի մեջ կարծիք կազմվում հայերի մասին։ Դա հայրենասիրություն է, որ անընդհատ հայհոյելով Facebook-ում, YouTube-ում, անընդհատ վիրավորելով թշնամուն, թշնամուն ոչ թե պետք է վիրավորես, այլ այդ վիրավորանքի էներգիան, որը գնում է այնտեղ և հետ է գալիս քեզ, և քեզ հավասարակշռությունից կցում է, և դու չես կարողանում քո հայրենակցի հետ կարգին խոսաս, գործ բռնես, գնաս ռազմաճակատ և չարացած թիկունքից չկրակես այն հերոսին, որ գաս դու հերոս դառնաս, հանկարծ այն հերոսին չհերոսացնեն ժողովուրդը, այլ դու միակ հերոսը լինես։ Ինչ որ հայրենասիրության մասին է խոսքը։ Այո, հաց թուխը պետք է իր հացը այնպես թխի, որ թուրքարի հացը չառնեն։ Կաթնամթերքը, պանիրը, թթվասերը, կաթնաշորը, այդ բոլոր ապրանքները, հայ գյուղացին պետք է այնպես արտադրի, որ չգնան թուրքական աղանել։ Բոլոր անուշեղենները, բոլոր ամեն ինչը, ինչ որ արտադրում են, հայերը պետք է այնպես բարեխիղճ սիրով, հայրենասիրություն ցուցադրելով անեն, չասեն թե այն ինչ ավել փող աշխատեց, բայց ես էլ եմ ուզում աշխատեմ փող։ Եթե այս տեսակ հայրենասիրությունով ենք մենք ապրում ու մենակ ռազմաճակատում ենք ուզում հայրենասեր լինել, թշնամուն սպանելու, նոր օրինակները բերեցի, Նապոլեոնի, հզոր էր, Հիտլերի, շատ հզոր էր, Ալեքսանդր Մակեդոնացին, շատ հզոր էր, բայց պատերազմի մտադրությունը ո՞ն էր, ինչի են ստեղծվում այդ պատերազմները, Աստված չի տեսնում, որ դրանք պատերազմում են, որ մարդ են կոտորում, չի տեսնում, որ հայերի ամբողջ այդ տարածքից կոտորեցին, հիմա էլ եկեն են ուզում են մի բուր հողի մեջ կոտորեն։ Աստված չի տեսնում։ Որովհետև մենք չգիտենք, որ մենք մեր մտքերով այնքան լարվածություն ենք ստեղծում և իրար նկատմամբ, և թուրքերի նկատմամբ, որ անխուսափելի է պատերազմ։ Բայց այս օրենքները չեն ուզում լսեն, չեն ուզում իմանան, միայն մի օրենք գիտեն։ Ես եմ ընտրվել, ես ինչ ասեմ, նենց պետք է լինի։ Եվ զգացմունքային օրեն, զգացմունքներով ուզում են կառավարեն ամբողջ ժողովուրդը։ Ժողովրդին չի կարելի զգացմունքներով կառավարել, ոչ երաշտության որակը իջացնել, ոչ թատրոնի, ոչ ժամանցների որևէ, ոչ այդ ծիծաղալու, որ իրար վրա քմ ծիծաղում են ու ժամերով հրհրում, զարմանալի մակարդակա,
դա ժողովրդին չուրախացնենք մենք։ Ուրախ ենք պահում, այս մարդը բան չի հասկանում։ Ուրախությունը ուրիշ բան է, ծիծաղը ուրիշ բան է, ծիծաղը շատ կարճ ժամանակով է, ծիծաղը ինչ-որ մի երևույթի վրա է, բայց ուրախությունը ներսից է, որ դու գոհ ես ապրում, որ դու զգում ես Աստված քո Տերն է, եթե դու Աստուօրենքով ես ապրում, Աստուօրենքով ես հարաբերվում, ոչ թե քո զգացմունքներով, ոչ թե քո էգոիզմով ու հպարտությունով, քո նախանձությունով ու վրեժխնդրությամբ։ Եթե 21-րդ դարում այս բարերը տարօրինակ են, ես էլ չգիտեմ, թե այս մարդիկ ոնց են մտածում, երբ որ առաջ ձեռքով էին կռվում, նրանց նպատակը մենակ էր, մակարդակը դա էր ներում։ Բայց այսօր այդ նույն պատերազմը ոչ թե ձեռքով է գնում, ոչ թե հայրենիքը սիրելու նպատակով է գնում, այլ մի հատ կոճակ են սեղմում զգացմունքներով եւ այնտեղ մի 20 հոգի մահանում են անմիջապես։ Մի հատ կոճակ են սեղմում չարացած զգացմունքներով, բայց ոչ գիտակցաբար եւ խելքով, վախեցած եւ այնտեղ եկեղեցին է փլվում։ Փառք Աստծո, որ չի փլվել, ոչ մի մասն վնասը։ Իսկ եկեղեցին Աստծո տունն է, եթե այնտեղ գնում են հավատացյալներ, ոչ թե ծիսակատարություն անողներ, այլ հավատացյալներ, այդ եկեղեցին իրավունք չունի կրակելու, դա միջազգային օրենքներով հաստատված է, որ կրոնական օջախներին, կրոնի վրա հարձակում պատերազմ չի կարելի կոտորացնել սարքել, որովհետև նրանք քրիստոնյա են, կամ նրանք մուսուլման են, կամ նրանք բուդդիստ են, նրանք ինդուիստներ են, չի կարելի։ Բայց երբ որ մարդը միայն զգացմունքներով է կառավարվում, ամեն ինչ կարելի է, այդ մարդը անկառավարելի է, նա կարող է պատերազմը ոչ թե խելացի անել, ոչ թե խորամանկորեն անել, ոչ թե մտածի սպանելու մասին, այլ անցյալ անգամ ասեցի, մտածի իր հայրենիքը պաշտպանում է, թե դրա հետևանքը ինչ է լինում, դա արդեն կարևոր չի իր համար, ինքը պաշտպանում է, այսինքն ոչ թե կարևոր չի, այլ բառը սխալ դուրս եկավ, հիմա գիտեմ, որ այն հիվանդ հայրենասերները, որոնք ոչ մի ուրիշ հայրենասերություն չեն ճանաչում, բացի գորգորալուց, հայրենակիցներին վիրավորելուց, եթե իրանց նման չեն մտածում, եւ ռազմաճակատում շատ վարժ սպանելուց, ուրիշ ոչ մի հայրենասերություն չեն ճանաչում։ Հայրենասեր չէ այն կինը, որը ծննդաբերում է եւ առողջ երեխա է կարողանում պահել, առանց իր զգացմունքները, լարվածությունները, տխրություններն ու չարությունները փոխանցելու այդ երեխային մեջ, հայրենասիրությունը։ Հայրենասեր չէ այն կինը, որ գիտի ինչպես կերակրի, ինչ կարելի է ուտել, ինչ չկարելի ուտել երեխային, որ տարիքում կարելի է ինչ ուտել, որ չի կարելի երեխային փոխանցել ամբողջ լարվածությունը, որ առաջանում է հարևանների միջև, առաջանում է պատերազմի հետևանքով, ամեն ինչի, անձնական անբավարարվածության, ասենք, մտքերի հետևանքով, հայրենասեր է այդ դինը։ Հայրենիքին տրաներ են պետք, բայց լուր մարդիկ անում են դա, ուրեմն չերևացող հայրենասիրություն էլ կա, որը չի կարելի արհամարել, իսկ Աստծո հետ վայրենի հոգեբանությունը մինչև չթողնեն, մինչև ազնվորեն չգնան, ուրախ տրամադրությամբ իրանց հայրենիքը պաշտպանեն, իրենց չարացածի տեղ դրած իրար հայհոյում են, գորգորում են, դավաճանում են, նույնիսկ այսօր, այսքան դավաճանությունից հետո, այսքան
Հայաստանը դատարկելուց հետո, կողոպտելուց հետո, էլի շարունակում են իրաց դավաճանություն։ Միայն թե թուլացնեն հայի հոգին, բայց իրանց հայրենասերի տեղ են դնում։ Իրանք շատ անհանգստանում են հայերի համար։ Բոլորն էլ իրանց հայրենասերի տեղ են դնում։ Դրա համար եմ կոչանում բոլոր այն թոշակի անցած, 60-ից բարձր, 65-ից բարձր մարդիկ, որոնց պետությունը դարձրել է փիսիկներ, որ գնան իրանց կերակրեն, դե բացի բերանդ, օպ, դեղը կուլտուր, այս ջուրը խմի։ Այդ մարդկանց հոգին ընկճել են։ Չեն թույլ տվել, որ իրանք մտքեր արտահայտեն, իրանք իրանց խորհուրդը ունենան թոշակառուների, որ առանց կռվելու, առանց վիճելու, առանց իրար հետ խոսալու, էմոցիաներով, զգացմունքներով, իրար վիրավորելով ամբողջ ազգը քայքայվում։ Սկզբից քայքայվում է նրանց կամքը, որտեղ վախի մեջ են, պաշտոնով մարդկանց առաջ, ուժեղ մարդկանց առաջ, օլիգարխներից, որ հանկարծ մեկին դրամ կտան, կգնա կսպանի, երեխայիս կսպանի, ծնողիս կսպանի, կգա ինձ կսպանի, այդ վախով ապրել են, չէ, 30 տարի, բայց հայրենասեր են իրանք, չեն ասում է դրամապաշտ ենք, պաշտոնաձիրք ենք, հպարտ ենք, էգոիստ ենք, այդ խոսքը, որ հպարտ քաղաքացի, ինչով է հպարտանում, ձեր գյուղով, ձեր քաղաքով, ձեր մեծամտությամբ, ձեր մարդկանց խորհուրդը չլսելով, ձեր ուրիշների օրինակը լավ օրինակից չօգտվելով, հայրենասեր մարդը հաշվի կառներ, որ երբ որ ադրբեջանցիները ասեցին, չեք կարա, դեռ նոր էր, մի տարին չէր լրացել, դեռ Թավշյա հեղափոխ, չեք կարա մի երեք օրում մեզ տաք է Փաշինյանին, տեսնենք մեր մոտ ինչ ենք անում, պատկերացնում եք, եթե այն ժամանակ սկսեին քարոշչությունը անել դեպի նրանց ժողովուրդը, որ մենք ձեզ հետ ոչ մի խնդիր չունենք։ Ես օրինակն եմ ասում, չեմ ասում իմ բարերով և իմ ձևով, բայց օգտվեին այդ մոմենտից։ Մենք ձեզ հետ ոչ մի ճշնամություն չունենք, բայց քանի որ դուք էլ գիտեք, որ Արցախը մեր տարածքն է, երբ որ փորձեցիք մտնել Արցախ, մենք արդեն հաշվի չենք առնում, ոչ մի բան։ Մինչև վերջին հայը կզոհվեն, բայց թույլ չենք տա, որ մենք գերի ընկնենք, կամ էլ թե չէ մեզ ստեղից դուրս շպրտեք, բայց քարոշչությունը պետք էր տանել, որ մենք չենք ուզում ձեզ հետ պատերազմել, սա ձեր հողերն է, Ստալին պապիկի, մեկ էլ Լենին պապիկի որոշումներով, բայց ոչ մեր ազգի արմատները թույլ տանք, որ դուք ինչ ուզենաք կանեք։ Այդ եկեղեցիները 19-րդ դարում չեն կառուցվել։ Ինչ կապ ունի պայմանագիրը։ Մեկը զգացմունքներով իր պայմանագիրը կնքելա, որ պետք է հայերի ներքևի տարածքներ, վերևի տարածքներ, խուզը լսեն, տակը թողնել մի փոքր մի բուրհով, ու ասել ստեղ յոլա գնացել, այդ էլ աշատ ձեզ։ Այդ մի փոքր հողը մենք պետք առնենց պաշտպանենք, իրար հետ մի բրունցք դարձած, և մեր սնունդը
որակով արտադրենք եւ մեր հագուստը որակով կարենք որ ամբողջ աշխարից մեզնից առեկտուր անենք ոչ թե իրար հայհոյեինք իրար կցեինք ես ինչ գիտեմ դավաճանեինք մրցեինք իրար հետ ով ավելի հարուստ ով իր հարստությունով այնտեղ վագրեր կպահի կոկորդիլոսներ կպահի ավանակներ կպահի այս խայտարակությունը ամբողջ աշխարհով մեկա տարածվել հիմա միջնադարը չի հիմա մի հատ կոճակը սեղմում մեզ ամբողջ տեղեկությունը գալիս է եւ մարդիկ այդ տեղեկությունն են ընդունում սնունդը իրանց համար որ առավոտից իրիկու լարված են քնած ժամանակ են լարված ես ինչքան մարդ գիտեմ չեն կարողանում քնել Եթե որ ուզում եմ բացատրեմ ինչ արա որ քնես ես էլ եմ ազդվում որ Հայաստանում սենց ալինում որ ստեղ էլ հայերը ստեղ են ուրեմն ես ուզում եմ հետո հասկանամ թե դուք կարողացաք պատկերացնել իմ այսօրվա նպատակը շեշտը որն է ոչ թե որ պատերազմ չանենք ոչ թե որ չգնանք ռազմաճակատ եւ այլն այլ հաշվի առնենք նաեւ չերևացող հայրենասիրությունը, անտեսանելի հայրենասիրությունը, որպեսզի իրար նկատմամբ հարգանքով լցվենք, որպեսզի իրար նկատմամբ չկարողանանք որևէ մի ավելորդ զգացմունք, էներգիա, ուղղակի տարածել կամ առիթ տալ, որ շարունակվի ինչ-որ լարվածություն, աշխատենք ամենքս եթե սայթակել ենք մի խոսք սկսել ենք ասել աշխատենք հետո աստիճանաբար ուղղել ցույց տալ հասկացնել որ ուղղեցինք ոչ թե ձևականորեն դե կներ էս այդեն ստացվեց բան ու վերջ ու էլի նույն մակարդակին մնալ միայն խոսքով չի որ պետք է մենք մեր հարաբերությունները ճշտենք բա մտքերով վարքով մեր թրթրանքով, չերևացող հարգանքով, չերևացող սիրով։ Եթե դա չկա, ուրեմն անպայման պատերազմները չեն ավարտելու, սենց գնալու են։ Որովհետև ժամանակը եկել է, մոլորակի թրթրանքը փոխվում է, իսկ մենք մեր թրթրանքը չենք փոխում։ Սնունդով, մեր մտքերով, մեր զգացմունքներով չենք փոխում։ Դրա համար էլ կոնֆլիկտներ կառաջանան։ Մեկը ուզում է փոխի, այն միշտ չի ուզում փոխի։ Մեկը ուզում է կենտրոնանա այս իրավիճակի մեջ, այն միշտ ուզում է իր ցանկությունները կատարի։ Իրավ խանգարում են, անպայման լարվածություն կլի։ Եվ հետևանքը որն է։ Երբ որ Ռուսաստանը պատերազմում էր մոնղոլների հետ Չինգիսխանի հետ բանը։ Դա կարծեմ 10-րդ երրորդ դարն էր։ Սերգի Ռադոնիրսկին, որը սուրբ էր, սուրբ մարդ էր, Էլմորիային վերամարմնավորում էր։ Ինքը Դմիտրի Դանսկոյը նրանց զորքերի հրամանատարը եկավ խնդրեց որ Սերգեյ Ռադոնյովսկին աղոթի իրան խոնարհվեց օրնություն ստացավ գնաց պատերազմի եւ այն թեժ ժամանակ պատերազմի Դմիտրի Դանսկոյ տեսնում ա որ Սերգեյ Ռադոնյովսկին ձիուը սպիտակ ձիու վրա նստած սպիտակ շորերով եկավ սենց մի հատ պատտվեց հետո որ ուզեց նորից տեսնի էլ չտեսա բայց անմիջապես դրանից հետո զորքերը Դմիտրի Դանսկոյի շուրջը ոգևորվեցին ու հարձակվեցին ու հաղթեցին ճշտամ անհաղթ է շատ էին հաղթեցին երբ որ պատերազմը ավարտվեց Դմիտրի Դանսկոյը գնաց խոնարհվեց ասեց ես տեսա որ եկար այնտեղ ասեց դու տեսար բայց միշտները չտեսան բայց հերիք էր, որ դու տեսար, որովհետև դու էիր կարևոր։ Դրա համար քեզ երևացի։ Հիմա կզարմանաք, ինչի ինքը տեսավ, մյուսները չտեսա։ Ես չեմ զարմանում։ Որովհետև Ֆատիմային էր նայեք, երեխաները տեսան,
Մարիամ Աստվածածնին, կարդացեք, կամ նայեք, Ֆաթիման տպեք, իսկ նա չտեսան։ Ֆրանսիայի հարավում Songs of Bernadette, Bernadette-ի բան երգը, երեք քույրեր էին, այն երկու քույրերը չտեսան Մարիամ Աստվածածնին, բայց ինքը տեսավ։ Այդ պատմությունը հիմա չեմ կարող երկար պատմել, թե ինչպես եղավ, որ Մարիամ Աստվածածնին ինքը տեսավ, որ այնտեղ աղբյուր կար, որ այդ աղբյուրը ինքը իր միջոցով ասեց, որ այդտեղ բուժիչ ջուր է լինելու, և մինչև այսօր էլ Ֆրանսիայում այդ օրը բոլորը գիշերը մոմերը վառած անցնում են այդտեղ։ Ով չի հավատում, թող չհավատա, բայց չխանգարի հավատողներին։ Որտեղ թրթրանքը տարբեր է, ինչպես կարող են բոլորը նույն բանը տեսնել։ Նույնիսկ ֆիլմ են նայում, թատրոն են լսում նայում, պար են նայում, բոլորը նույն բանը չեն տեսնում։ Իրանց մակարդակից է կախված։ Ինչ ներքնաշխարհ ունեն, ինչ ներքությամբ են կարողանում նայել։ Բեմական ձևավորումները, որ կարողանան ներկայացումը նայել երաժշտության հետ միասին, խոսքերը լսել, խոսքերի հետ միասին, և ձևավորումը նայել, զգալ գույների համապատասխանությունը, տվյալ թատրոնի թեմայի հետ, և այլը։ Նույնն էլ պատերազմն է։ Մարդիկ չեն զգում, ինչ դասեր պետք է քաղեն։ Հիմա ինչ պետք է անեն, որ ավելի թեթև բրծնեն։ Մենակ զենք առնելով չի լինում, այս պահին իհարկե զենքի կարիք ունենք, դրամի կարիք ունենք, բայց ես խոսում եմ, որ չհասցնենք սրան, և ոչ թե հիմա եմ խոսում, այլ դեռ 10-14 տարի առաջ խոսում էի անտեսանելի հայրենասիրության մասին, որ որև է մեկը չկարողանա ասի, հա, այդ հայերը արդեն շատ են չապներն անցել։ Այդպես էլ ասում են, որտեղ հայերը նավթ չունեն, հայերը իրար են հոշոտում, հայերը իրար են դավաճանում, բայց երբ որ գալիս է կոտորածի ժամանակը, հայերը միանում են, և դրամ հավաքելու ժամանակը հայերը միանում են, այո, շատ լավ է։ Ով չի ուզում դա, ուզում է, բայց որպեսզի անընդհատ այդ պրոցեսի մեջ չլինենք, դրա համար էլ 14 տարի առաջ, ինչի 14 տարի առաջ, 89 թվից, Սումգայիթից հետո ես անընդհատ այս գործի վրա եմ, կրակողն էլ պետք է խելացի լինի, մկանները ուժեղ մարդն էլ պետք է խելացի լինի, որ իմանա որտեղ է օգտագործում։ Ներսը հայրենասիրություն պետք է լինի, որ մյուս հայրենակիցներին չշահագործի, բիզնեսները ձեռք չխլի, չտանի ավելի վերև իր նմաններին, որոնք ոչ մի բանով չեն տարբերվում, միայն պաշտոնով են բարձր, որ տանի նրանց հետ էլ կիսվի, որ նրանք էլ իրան նայեն։ Երեք-չորս տարեկան երեխային ուզում ես բան բացատրես, այսօր ինքն է սկսում խոսալ։ Եվ այդպես մինչև 70-75-80 տարեկան։ Ուզում ես մի բան ասես, ինքը խոսում է։ Այս տեսակների համար մի անգամ ասեցի, վատ չզգան թող, բոլոր են մարդիկ, ովքեր մենակ խոսում են, չեն լսում դիմացինին, նրանց համար շատ ձևակերպում ատրված, հիվանդության, ախտորոշում ատրված, ուղեղի խցանման հետևանքով խոսքային լուծ են կպել այդ մարդիկ։ Բայց իրանք չեն զգում, որտեր ջերմություն չունեն, ախորժակը լավ ավար չի, լավ էլ ուտում են, շատ էներգիա ունեն, վիճելու, կրվելու, բամբասելու, բայց էներգիա չունեն, իրանց երեխային սիրել։
ներելու։ Ամուսնուն կամ կնոջը ներելու, այդ էներգիան չկա։ Ափսոս։ Որտեղից էլ ամեն ինչը ծախսվում է ուրիշ տեղում։ Հայրենասիրություն չի լինի, եթե ամուսինները իրար հետ կարողանան հաշտ ու խաղաղ մթնոլորտ ստեղծեն, որ իրանց երեխաներն էլ առողջ մեծանան, կերածը մարսեն, անտրամադիր չմտնեն տուն, անտրամադիր դուրս չգան տնից։ Մի հետաքրքիր երևույթ ասեմ ձեզ, երբ որ մարդը երգում է, եւ հանկարծ մեկը նստած ձեր կողքը, դուք դրամ եք տվել, տոմս եք արել, որ իրան լսեք, չէ՞ այդ համերգը։ Բայց կողքից մեկը մզմզում է նույն երգը։ Երբ որ ասում ես, եղբայր, լրի, ես լսում եմ, չէ՞, քեզ խանգարեցի ախպեր, չի հասկանում, որ խանգարում է։ Իրան թվում է, ես փող եմ տվել, տոմս եմ արել, եկել եմ, որ իրան լսեմ։ Բայց մյուսները հասկանում են, որ այդ մարդը սխալը, նրանք էլ են եկել լսելու։ Ոչ մեկը չի ընդհատում այս ինքը, եզակի դեպքեր են այդպես անմակարդակ մարդը, մեկն էլ կարող է կանֆետը ճրճրացնի, գցի բերանը, եկել է համերգ լսելու, նույնն էլ եկեղեցում են անում աղոթելու ժամանակ, դրա համար էլ այսօր ենք։ Բայց հայրեն ասել, ուրեմն չի կարելի, չէ՞, երգչի հետ գնալ, ասենք բեմ բարձրանալ ու սկսել երգել, մարդիկ կբռնեն, կշպտեն դուրս, կասեն դու ով ես, սպասի մենք եկել ենք իրան լսենք, բայց երբ որ մարդը մտքերը արտահայտում, որոնք քիչ են տոմս առնողները, այսինքն հիմա դուք 5-6 հոգի եք ենթադրենք, 4 հոգի փողում եք, ուրիշ մեկը ինչ գործ ունի խառնվում է այստեղ, որ կարծիքներ հայտնի։ Ես նրանց հետ չեմ խոսում։ Եթե ուզում եք հարց տաք, խնդրեմ, բայց եթե ուզում եք ձեր կարծիքը ասեք, գնացեք ձեր տանն ասեք, որտեղ ձեզ լսում են։ Եթե ինձ են լսում, ինչ է ձեր կարծիքը խցկում իմ զրույցին մեջ։ Սա առաջին դեպքը չի, միշտ այդպես եղել։ Մեկ էլ տեսնում է, զանգում է, ընդմիջմանը, որ ընդեղ հայտարարություն է լինում, գովազդ է լինում, մեկը զանգում է, ասում է, դե ախպեր, այդ ինչի ես ուզում մարդկանց փոխես, մարդիկ չեն ուզում փոխվեն։ Ես էլ ասում էի, ես ոչ մեկին չեմ ուզում փոխել, ես ուզում եմ, ով որ ուզում է փոխվի, նրանք փոխվեն։ Իսկ քեզ խնդրում եմ, անջատի քո հերոստանիքը, փոխի ուրիշ ալիք։ Ես քեզ զորով եմ արտադրում, որ դու փոխվես, ու ինձ մի զանգի, որտեղ անիմաստ է, ես քեզ չեմ ճանաչում, քեզ համար չեմ խոսում, ես ճանաչում եմ նրանց, ովքեր որ կարիք ունեն, որ ինձ լսեն, ու վերջ։ Հանգիստ նստիր տեղը, Փաշինյանի ասած։ Շատ կարճ մի դրվակ պատմեմ, ուրեմն գյուղական մի դպրոցում շրջկենտրոններ թե գյուղը ինչ էր, մի հատ երեխա է գալիս սովորելու, որ ծնողները բաժանվում են, ամուսինը այլևս չի գալի, մայրն էլ ուրիշ մեկին գտել է, ինչ որ կապնվել է, այս երեխան մնացել է անտեր, ինտերնետ են դրել գցել, այնտեղ կարգին չտիրություն էլ չեն անում, կիսասոված այս երեխան ապրում է, և ստիպված ընդունում է փողոցի երեխաների հետ, երևի 5-6 դասարանի երեխա է, և սկսում են այնտեղ փող խաղալ, որ այս երեխան կարողանա հաց ու տիկ ունենա, և այս երեխան այնքան նվիրվում ու կենտրոնանում այդ խաղի վրա, որ ուրիշ ոչ մեկից, այլևս նեղացած ծնողներից ոչ մեկից փող չի վերցնում,
Ոնցորթ է իր մեջ որոշում ունենում, կամ ծոված մեռնեմ, կամ էլ ես թե ինչ ձևով կարողանամ փո աշխատեմ։ Երբ որ երիտասարդ ուսուցչուհին գալիս է, սկսում է դասավանդել մաթեմատիկա եւ այլն։ Տեսնում է, որ ես երեխան մեկ-մեկ ծոված է լինում եւ այլն։ Սկսում է հետաքրքրվել, հարցեր է տալի, տեսնում է, որ ծնողներ չունի։ Կանչում է իր վարձած տունը ու սրա հետ դասեր է պարապում։ Այս երեխան սկսում է լավ սովորել։ Ուսուցիչները զարմանում են, ես ոնց եղավ այս երեխան սկսեց լավ սովորել։ Մեկ էլ պարզվում է, որ տեսնում է, որ այս երեխան իրենից փող չի վերցնում։ Մենակ դասերն է լավ սովորում, բայց փող չի վերցնում։ Այս ուսուցչուհին ասում է, բա դու ոնց ես փող աշխատում, ասում է, ես գնում փող եմ փողում և նրանցից, որ շահում եմ այդ փողը, գնում եմ կաթ եմ առնում, մի բան առնում եմ, ուտում եմ։ Շատ մեղքը գալիս է, ասում է, ես քեզ փող կտամ, չէ, ասում է, ես չեմ ուզում, որ ինձ փող տա։ Դուք ինձ արդեն մեծ լավություն եք անում, դասերս սովորացնում։ Մի խոսքով մի քանի անգամ այսպես այս ուսուցչուհին սկսում է խորամանկորեն խափել, որ ես հաղթեցի։ Նա սկսում է վիճել, որ հլսարան նայի, դասատուել ես, դու ինձ խափում ես, որ փող աշխատես, բան երեխա չի հասկանում, որ արդեն ազարտի մեջ հանգել։ Հետո մեկ-մեկ էլ թույլ է տալիս, որ նա հաղթի, շահի, և սենց այդ երեխան սկսում է նորից սնվել։ Այսինքն, ուսուցչուհին դիտավորյալ պարտվում է, փողերը տանուր է տալիս, որպեսզի սա հացոտի։ Բայց կարևոր է նա, որ ինքը դասերը պարապում է, որ այս երեխան ուսումից չզրկվի։ Եվ մի օր այս տղաները, որ տեսնում են այս երեխան, էլ չի գալի իրանց հետ փող խաղալու, հետաքրվում են, տեսնում են, որ երևի այս կինը փող է տանում։ Խոսքը հասնում է տնորենին։ Տնորենն էլ մի օր վրդովված, որ ոնց թե տենց բան կլինի, որ ուսուցչուհին փող խաղաբան եւ այլն։ Փող կամ փող տա իրար տուն տանի, ես ինչ հաշիվ եմ։ Մի օր գալիս է դուրը բացում է, առանց դուրը ծեծելու։ Դե գյուղական տները տենց չէին փակում, ոնց որ ասենք հիմա քաղաքներում բան։ Մտնում է, տեսնում է, երկուսն էլ չոքած, այնտեղ փող են խաղում։ Շատ խոժորվում է այսպես բան, ասում է, երբ որ վերջացնեք, կգա իմոտ։ Մեկ էլ ցույց են տալի, որ այս կնոջը, այս ուսուցչուհին ազատել է աշխատանքից։ Այս բոլորը պատմեցի ինչի համար, որ տեսնում եք մանկավարժների մեջ է, հոգեբանների մեջ է, բժիշկների մեջ է, երբ որ անհոգի են, երբ որ չեն ուզում հարցնեն, ասեն, ինչու ես այդ երեխային հետ փող խաղում։ Չոր, իրենց կարծիքն է, չի կարելի ու վերջ։ Արդյունքում ինչ ստացվեց, ուսուցչուհին մնաց առաջ աշխատանքի, կգնա հիմա ուրիշ տեղ կաշխատի, այդ երեխան էլ մնաց անտեր։ Մի հայտնի չի ճակատագիր է ինչով կվերջանա։ Ես ձեր ժամանակը խլեցի այս պատմությունով, բայց սրա նման այնքան տարբեր պատմություններ կան, որ մենք պետք է հասկանանք, որ մեր շուրջը հիմա շատ մարդիկ կան, որ կրետի նման են ապրում, միայն կծում են, և խոսալուս, և ուտելուս, և իրար գրկելուս, և չես իմանում, ինչեր ասեմ, ամեն ինչի ժամանակ, բացասական էներգիայով անընդհատ հոգնացնում են, էներգիա տանում են, ու չեն հասկանում ինչ են անում։ Այդպես կա կրետ քաղաքականության մեջ, արվեստի մեջ։ Ես մի անգամ ցուցահանդես մտա, տարիներ առաջ էր այդտեղ Ամերիկա, հայ նկարիչների ցուցահանդեսներ, նայում էի ուղղակի, մեկ էլ մի նկարի առաջ կանգ առա, մեկը մոտեցավ ինձ, ասեց, այդ նկարը լավը չի, այս նկարը լավ, մի հատ նայեք, ուշադիր նայեք ստեղ, ման, տեսավ, որ ես ուշադիր նայելով գնում եմ, ասեցի, բայց ես իմ կարծիքն ունեմ նկարի մասին, հետո ես էլ եմ մի քիչ նկարիչ։ Հա, լավ, ասեցի, բան չունեմ ասելու, բայց այս նկարին էլ նայ։ Գնացի նայեցի, ասեցի, ես ո՞վ եմ նկարել, հա, ես եմ նկարել։ Անհամեստությունը, ինչի՞ սա պետք այդ տեսակ մարդկանց նկարչությունը։
ինչքան էլ ուզում ես լավ նկարեն, ինչքան էլ ուզում ես լավ երգեն, եթե մարդկային հատկություններ չկան, այդ երգը շատ կարճ կտևի իմ մեջ, ես կզգամ, որ այդ երգը էլ ինձ չի բավարար։ Նույնն էլ նկարը։ Կարող է նայեմ, որ գա սիրուն ա, եւ այլը սիրուն նկարած ա։ Բայց սիրունը քիչ ա պետք է գեղեցիկ լինի։ Գեղեցիկը ավելի խորն ա, քան սիրունը։ Անգլերեն խոսք ա, handsome, handsome, եւ beautiful, ովքեր գիտեն կհասկանան ինչ ա։ Ուրեմն կա նաև ճանճը։ Ճանճը ուտելիքի վրա էլ կանգնում, մարդու դեմքին էլ, կեղտի վրա էլ, ամեն տեղ կանգնում։ Այս տեսակ մարդիկ հետ կան իրանց հարաբերություններով, ոչ մի բանով չեն տարբերվում ճանճից։ Բոլոր տեղերում այդ իրանց ճանճությունը անում են։ Եվ կա մեղուն, որ գիտի ուր ա գնալու, որ ծաղիկին, քանի կիլոմետր ա գնալու, տեղը չի կորցնում, ոչ մի խաչմերուկում չի շեղվում, չի գնում այս ծառի տակ նստեմ, մի քիչ հանգստանամ, ու հետո էլ չի շարունակում ճանապարհը, որովհետև կերավ, խմեց, քեֆ արեց, քնեց, խռացնելու, ու նորից հետ դարձավ ճանապարհից։ Մեղուից չենք կարող օրինակ վերցնել, մրջունից չեն կարողանում օրինակ վերցնել։ Իր քաշից մի 7-10 քաշ ավել, քաշա տալիս։ Իրարից են օրինակ վերցնում, ով ավելի շատ գողացավ, ում տունն ավելի մեծ, ում մեքենան ավելի տեսքով, ժամանակակից եւ այլն։ Իրարից են վերցնում օրինակ։ Աստծո օրենքը դեռ ոչինչ թող Աստված սպասի, միջև տենակ, եթե ազգը արդեն կործանվելու վարա եղավ, նոր ուշադրությունը կդարձնենք Աստծո։ Բան չի չէր մինչև հիմա Աստված մեզ օգնում։ Աստված օգնում ա նրանց, ով որ իր սրտի մեջ Աստծուն լսում ա ձայնը Աստծո, ոչ թե անընդհատ աղմկելով մանագալի։ Բոլորի հաջողություն եմ ցանկանում եւ խաղաղություն։ Եթե հարցեր ունեք, եթե ես մի բան, մի միտք թերի ասեցի, բայց չեմ ուզում շատ բաներ խոսամ, այստեղ թղթի վրա ահագին բաներ եմ գրել, ուղղակի հիմա արդեն ժամը 9-ն ա, շատ մարդիկ իրոք չեն կարողանում, եթե իրանց խելքի չի իհարկե, 5 րոպեից ավել չեն, նույնիսկ մարդիկ կան 1 րոպեից ավել չեն կարողանում լսեն, որովհետև անընդհատ ուզում են իրանք խոսան, իրանց մասին, իրանց գովերնթ եւ այլ, իրանց անցյալը միջեր են արել դրա մասին։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ պատրաստեմ, եթե չունեք, այդ ուրիշ խնդիր է։ Լսում եմ ձեզ։ Չէ, չլսեցի։ Եթե չլսեցի, ուրեմն ձեզ խաղաղություն մինչև մյուս շաբաթը, ու համբերություն, համբերություն, որ կարողանանք դիմանանք, եւ փորձեք, ովքեր կարող են երևացող հայրենասիրություն անել, անպայման թողանեն, ովքեր կարող են չերևացող հայրենասիրություն անել, անպայման թողանեն, եւ առաջ խաղաղվեք, հետո նոր ձեր քայլերը արեք։ Բարոցին ձեզ։